Аса. Հանրապետության վարկաբաց Հայաստան խոսակցությանը ձեր կարծիքով ես այդպես բան չեմ կարող ասել, դու կարող ես գնալ ժողովրդին դա հարցնել, բոլորն էլ մրցակից են, մեկը մյուսի հանդեպ, այսօր նոր ձեմ ասում, բոլոր պատասխանը գնացեք ժողովրդին տվեք, ժողովրդը կպատասխանի։ Ոչ մի, հավաք, մենք ասել ենք մեր մոտեցումը, մեր տեսակետը, մեր ծրագիրը, ժողովրդի ցավն էլ տանեմ, ինչքան կա մեր վստահությունը, այնքան էլ իրենք ձայները կտան։